Then to meet with Mr. Putin to let him know what I want him to know. Հետո ես հանդիպելու եմ Mr. Putin-ի հետ եւ ասեմ նրան այն ինչ ուզում եմ ասել, Միացյալ Նահանգները վերադառնում է. Այս գիշեր Սաֆոլքում գտնվող Mildenhall ավիաբազայում Եվրոպա ժամանելուն պես դիմելով ամերիկացի զինծառայողներին հայտարարել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ ԱՄՆ նախագահը առաջին արտերկրյա այցի շրջանակներում ժամանել է Մեծ Բրիտանիա, առաջիկա օրերին նա հանդիպել է Մեծ Բրիտանիա վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ, մասնակցելու է Մեծ Յոթնյակի գագաթնա ժողովին, Եվրոպական շրջագայության օրակարգում են նաև Բայդենի հանդիպումները Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահների հետ։ Եվրոպա ժամանելուն պես Միացյալ Նահանգների նախագահը խոսել է Ռուսաստանի նախագահի հետ հունիսի 16-ին կայանալիք բանակցություններից։ Բայդենի խոսքով Վաշինգտոնը, հասկանալով երկու միջուկային գերդերությունների պատասխանատվությունը անվտանգության ոլորտում, Մոսկվայի հետ ուզում է ունենալ կանխատեսելի հարաբերություններ եւ չի ուզում հակամարտության մեջ մտնել Մոսկվայի հետ, սրա հետ մեկտեղ։ The United States will respond in a robust and meaningful way. Հստակ է, որ Ռուսաստանի կառավարության վնասակար գործողությունների դեպքում այն բախվելու է Միացյալ Նահանգների վճռական եւ խելամիտ հակազդեցությանը։ Մեծ Բրիտանիայում հայտարարել է ԱՄՆ նախագահը։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահները հանդիպելու են հունիսի 16-ին Ժնևում, Լա Գրանժ Վիլայում։ Տեղեկությունը հայտնել էր Շվեյցարիայի արտգործնախարարությունը եւ հաստատել Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Վլադիմիր Պուտինը եւ Ջո Բայդենն առաջին անգամ կհանդիպեն Բայդենի ԱՄՆ նախագահի պաշտոնը ստանձնելու ձիվեր։ Մինչ այդ քաղաքական գործիչները հանդիպել են 2011-ին Մոսկվայում, այն ժամանակ Պուտինը Ռուսաստանի վարչապետն էր, իսկ Բայդենը ԱՄՆ փոխնախագահ։ Հիշեցնեմ, այս տարվա մարտին Բայդենը դրական էր պատասխանել լրագրողի այն հարցին, թե արդյոք նա Պուտինին մարդասպան է համարում։ Պուտինի եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի երկկողմ հանդիպումը տեղի էր ունեցել միայն մեկ անգամ 2018-ին Հելսինկիում։ Բայդեն-Պուտին հանդիպման նախորդին ԱՄՆ պետ քարտուղարությունը Ռուսաստանի իշխանություններին հերթական անգամ կոչ էր արել անհապաղ խազատել անդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին։ ԱՄՆ պետ դեպարտամենտը դատապարտել է Նավալնի հետ կապված 3 կառույցները ծայրահեղական ճանաչելու մասին Մոսկվայի քաղաքային դատարանի 3-ը որոշումը, պետ դեպի մամուլի քարտուղար Նեդ Փրայսի հայտարարության համաձայն այս որոշումը խոսում է այն մասին, որ Ռուսաստանի իշխանությունները ուժեղացնում են ճնշումները քաղաքական անդիմության, քաղաքացիական հասարակության եւ անկախ լրատվամիջոցների վրա։ Հայտարարության մեջ ասված է նաեւ, որ Նավալնին ու առողջական վիճակը վատանում է, շինծու հիմքերով նախկինի պես գտնվում է անազատության մեջ եւ Միացյալ Նահանգները կրկին Ռուսաստանից պահանջում է անհապաղ ազատ արձակել քաղաքական գործչին։